Եթե խաղաղությունը, ասում են խաղաղություն, խաղաղություն, օրինակ Ալեն Սիմոնյանը կարող է իր ընտանիքով գնալ այդ խաղաղ երկրում ապրել։ Թող մեր երեխեքի այդ խաղաղության պարսին էլ չեն հավատում անգամ այս մարդիկ։ Եթե ասում է խաղաղությունը, թող իրանց ընտանիքով գնան այդ խաղաղ երկրում ապրեն։ Մենք ուզում ենք այս պահին մեր հարազատների շիրիմները խնկարկենք ընդամենը, որովհետև ինչ է նշանակում, ասում են խաղաղություն կա, առևտուր կա, շնորհակալություն, քիչ էր մնացել բան, այսպես ծնկաչոք Վահագն Խաչատուրյանը, այդ պարազիտ կառույցի ղեկավարը ծնկաչոք շնորհակալություն հայտնել։ Այդ շնորհակալություն հայտնելուց առաջ Վահագն Խաչատուրյան, ձեզ խորհուրդ եմ տալիս, հանդիպեք այս ծնողներին, հանդիպեք գերիների ընտանիքներին, հանդիպեք անհետ կորածների ընտանիքներին, հետո տեսնեմ այդ շնորհակալությունը որտեղ ինչպես կփոխանցեք Ալիևին։ Դուք կտրվել եք այս երկրից, դուք կտրվել եք մարդկանց բոլոր խնդիրներից ու գնում եք ձեր միակ խնդիրը դրել եք ձեր առաջ Ալիևին հնարավորինս շատ քծնել, հնարավորինս շատ շնորհակալություն։